Լուիս Production-ը ներկայացնում է։ Բարև բոլորին, ես Անին եմ եւ դուք դիտում եք Կենթանի հաղորդումը։ Մինչեւ հաղորդումը սկսելը առաջարկում եմ, որ հենց հիմա բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որպեսզի ոչ մի հաղորդում բաց չթողնեք եւ իհարկե հաղորդման վերջում չմոռանաք գրել մեկնաբանություններ, որպեսզի մենք դրանցից յուրաքանչյուրին անդրադառնանք։ Գնացինք։ Մենք այսօր խոսում ենք անգլիական սետերների մասին եւ մեր հյուրն է Մոնան եւ Աննան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կխնդրեմ, որ Մոնայի պատմությունը մի փոքր պատմեք, որտեղ այն բավական հուզական է։ Հա, Մոնայի պատմությունը իրականում մի քիչ տխուր է, այնպես է ստացվել, որ իր տերը զոհվել է այս պատերազմին եւ ընտանիքը ինչ-ինչ պատճառներով չի կարողացել պահել։ Եվ ինքը հայտնվել է դրսում։ Այնտեղ Գյումրիում մի աղջիկ կապնվել է այդպես ինձ հետ պոստը արել եւ իհարկե տեսնելով Մոնային չդիմացա եւ մի քանի օր հետո ինքը արդեն Գյումրիից եկավ հասավ ինձ մոտ։ Դուք նաեւ ունեք էլի սետեր, որը տարիքով մի քիչ ավելի մեծ է, փաստորեն ստացվում է, որ Մոնային դուք կարող եք վստահաբար ասել, որ փրկել եք եւ բերել եք պահում եք ժամանակավոր ու Մոնան հիմա տիրոջ կարիք ունի, նա փնտրում է երևի հենց ձեզ։ Մի րոպե մի հատ Մոնային վերադարձենք ու անցնենք առաջ։ Զաքարիս կամուրես գնաց։ Ինքը համաձայն չի։ Так, մի րոպե։ Դուք բաց թողնեք, ես այստեղից կվերեմ ինը։ Մինչև Մոնան կենտրոնանա, հոտոտի տարածքին ծանոթանա, նշեմ, որ իրենք անգլիական շներ են, անգլիական որսորդական շներ են։ Իրականում ստեղծման պատմության մասին հազարը մի պատմություններ կա, ասում են մեկ, որ սպանիելներն են եղել նրանց նախապապերը, ասում են, որ իսպանական են եղել նրանց արմատները, բայց մի բանում բոլոր մասնագետները համաձայն են, որ կենթանին ստեղծվել է Անգլիայում, այսինքն առաջին այս շունիկը, որին տեսնում եք, այս հրաշքը Անգլիայում է ծնվել։ Իմիջիալից հիմա որ ինքը ծիտիկների վրա ուշադրություն է դարձնում, իր տիպիկ կլասիկ ստոյկան է, անգլիական սետերին բնորոշ, երբ որ ինքը ծիտիկի հոտ է առնում, ինքը անմիջապես լարվում է եւ որսորդը արդեն հասկանում է, թե ինչ ուղղությամբ վրա պետք է գնա։ Այո, բայց էլի մի բան, բարի բան, ինքը չի բռնում ծիտիկին երբեք, չի որսում, ինքը ուղղակի որսորդին իր տիրոջը ասում է, այ այնտեղ է ծիտիկը, գնա դու բռնի, ես տենց վատ բան չեմ անի, ծիտիկին չեմ սպանի։ Եվ սա է նաև պատճառը, որ իրենք տան մեջ թե շներին, թե կատուներին, թե ճագարներին, կրծողներին եւ թե անգամ թռչունների հետ կարող են խաղալ, ընկերություն անել, տան մեջ որևէ խնդիր չի լինի, եթե դուք ունենաք որևէ այլ կենդանի։ Իրենք ագրեսիվ չեն, տարածքի կռիվ չեն անում, տիրոջ ուշադրության համար չեն պատերազմում եւ ինչպես արդեն ասացին, կենդանիներին, հատկապես ծիտիկներին չեն որսում, ուղղակի տենց ստոյկայով կանգնում են, ուշադիր են, խաղում են, բայց ոչ մի վատ բան չեն անում։ Ինքը մոտարապես մի տարեկան է, կարծում ենք մի քիչ անգամ պակաս քան մի տարեկան, Մոնան ստերջացրած է, կոնկրետ եթե այս շան մասին ենք խոսում, եւ Աննա ջան, կխնդրեմ բնավորության մասին մի քիչ հենց կոնկրետ Մոնայի բնավորության մասին, արդյոք ձեր սետերից տարբերվում է։ Հիմնականում ասեմ ձեզ, որ շատ նման են իրանք, բնավորության գծերը, բացարձակ ագրեսիա չունի, ոնց դուք նշեցիք քիչ առաջ, ոչ մարդկանց նկատմամբ, ոչ այլ կենդանիների նկատմամբ, շատ բարի, շատ այսպես մարդամոտ, ուրախ, հիանալի շուն է ընտանիքի համար եւ հատկապես եթե երեխաներ կան, նույնիսկ որպես դայակ կարա լինի, օրինակ իմ շունը մի քիչ ավելի իհարկե մեծ է տարիքով, բայց քրոջս երեխաները որ գալիս են մեզ մոտ, ինքը այսպես հսկում է, որ ամեն ինչ ճիշտ ձևով ընթանա։ Քանի որ իրենք շատ բարի են, անգամ եթե երեխաները դե լինում է, չէ, երբեմն երեխաները առանց հասկանալու ցավացնում են կամ մի քիչ ավելի ագրեսիվ են խաղում, քան մենք, քան մեծ մարդիկ կխաղան, իրենք անգամ չեն գրմռում երեխաների վրա։ Մի տեսակ ոնց որ հասկանա, որ ինքը պուճուրիկ է եւ իրան պաշտպանել է պետք։ Ջղայնանալ, ել չեմ ասում կծել, չկա նման բան, չեն կծում։ Բայց էլի մի բան, պահակներ իրենցից այդքան էլ լավ ստացվել չի կարող, որովհետեւ իրենք պահապան շներ չեն։ Ցանկացած օտար մարդու հետ ինքը երկար կխաղա, չգիտեմ, պոտենցիալ ընկեր կգտնի այդ մարդու մեջ եւ հաչալ տիրոջը կանչել, ասել ո ոչ սա իմ տիրոջն է պատկանում, էս մի բանը շունը չի կարող անել։ Իհարկե երկար պարապմունքների, մասնագետների օգնությամբ հնարավոր է դա նրանից ստանալ, բայց իմաստը որն է, կարելի է դրա համար ավելի համապատասխան ցեղատեսակի շուն վերցնել։ Իսկ ինքը ավելի շատ սիրելու, պաչիկանելու, խաղալու համար է։ Մինչ կանցնենք առաջ, առաջարկում եմ հենց հիմա բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ չեք հասցրել, սեղմեք զանգակը, որպեսզի առաջիկայում ոչ մի հաղորդում բաց չթողնեք ու որ հաղորդումը վերջանա, գնացեք Telegram, այնտեղ էլ մեզ միացրեք, էլի, միացեք։ Էլի այդպես է կոչվում Lewis Production, այնքան ծիծաղալի բաներ կան այնտեղ։ Հասցրեցիք, մի հատ մեկնաբանություն գրեք, գալիս եմ։
Նշենք նաև, որ սետերները բաժանվում են երկու տարբեր կատեգորիաների՝ շոու կատեգորիայի շները, որոնք նախատեսված են որպեսզի ցուցահանդեսներին մասնակցել, եւ կա ավելի աշխատունակ, եթե կարող ենք այդպես ասել, կատեգորիայի շներ։ Երկուսն էլ մարդու հետ շատ լավ են, հրաշալի հարաբերություններ ունեն, դրա մասին չի խոսքը, բայց շոու դասի շները կարող են ապրել բնակարանում, իհարկե ամեն օր տանել, զբոսնել, խաղալ, ակտիվություն ապահովել, բայց բնակարանում իրենց բավական լավ են զգում եւ դուք կարող եք բավարարվել այդ օրը 2-3 անգամ զբոսանքով։ Իսկ ավելի այդպես աշխատունակ շները ահավոր շատ կարիք ունեն անդադար ֆիզիկական ակտիվության։ Պիտի անդադ տանեք այգի, պիտի վազեք հավասարի պես, պիտի խաղաք իրենց հետ անընդհատ եւ եթե օրինակ ունեք սեփական տուն, ապա իհարկե շատ ավելի լավ կլինի, որտեղ ինքը կունենա իր սեփական տարածքը, կխաղա, կվազվզի ինչքան ինքը ուզում է։ Նաեւ էլի կարեւոր մի բան, սետեր ցեղատեսակի շները մարդու կարիք շատ են զգում իրենց կյանքում։ Անկամ սովորական կենցաղային ինչ որ բան, միասին գնալ խանութ, միասին հեռուստացույց նայել, միասին անել ինչ որ բան։ Այնպես որ ինքը տենց չի որ կատվի նման, ուղղակի այնտեղ միտեղ ապրում է, չէ։ Ինքը շատ կարիք ունի ձեր, որ դուք խոսեք իր հետ օրվա ընթացքում, զբաղվեք իրենով, կիսվեք, չգիտեմ, տպավորություններով, բարի ձայնով խոսեք։ Փորձել եք իրեն, ուզում եմ ասել, ընտելացնել։ Դե հա, ընտելացնում եք, բայց դե փորձել եք իրեն ոչ թե վարժեց դաստիարակել, հա, ոչ թե սովորի, ստացվում է թե գիտի։ Իրականում բավականին ինտելեկտը բարձր է այս ցեղատեսակի շների մոտ, եւ եթե այսպես ուզենաք ինչ-որ արդյունք ստանալ, մի քիչ համառ լինեք, կստանաք, որովհետեւ իրանց համար իրանց տերը մարդ է, իրանք ամեն ինչ անում են, որ ձեր ուզածով լինի, շատ կապվում են իրանց տիրոջ հետ։ Ամեն ինչ էլ կարելի է սովորեցնել, ուղղակի զբաղվել է պետք, անընդհատ շփում է պետք, այսքանն է, իրանք քանի որ ակտիվ շներ են, անընդհատ շարժման մեջ են, երևի շատերը նույնիսկ կարող են մտածեն, որ որսորդական են, պարտադիր պետք է տանել որսի, բայց բացարձակ, բայց տեսեք, կարելի է հանել ուղղակի քաղաքից դուրս ինչ-որ տարածքում, որտեղ մի քիչ անտառային լինի, ինքը այդ բնության մեջ վազի, այդ շփում ունենա, բայց հեչ պարտադիր չի սպանել այդ նույն ծիտիկներին եւ այլն, հա։ Ոչ թե հեչ պարտադիր չի, այլ բացարձակ պետք չի սպանել։ Կատու է գալիս ու սա ինչ որ հետևանք է ունենալու։ Մենք կտեսնենք, թե ինչ հետևանք է ունենալու, որովհետև իրականում չեն հանդիպել։ Օհո, մոնայի եւ կատվի երևի թե այսպես տետատետ հանդիպումն է։ Ահա, վայ ստոյկա տուտ է, մորա։ Մոնան չգիտի ինչ անի։ Այ դու аристократ աղջիկ։ Кошек не трогаем. Нет. Кошек нельзя трогать. Нет. Ինքն էլ է քո նման։ Всё-таки Шуна. Հա, շունը մնում է նապաստակի խառնուրդ ես։ Հələ խելը։ Մոնաչկա։ Всё, успокойся։ Հանգիստ մռութը տուտեմ։ Ուտեմ, ես անհանգիստ, ես ախորել է։ Да нету её там. Всё, Мона. Գնացել է, վախեցել է, գնացել։ Հա, մի հատ ստուգի ինքը։ Մոնան իհարկե չի թողնում, որ ես պատմեմ, բայց ամեն դեպքում քանի դեպքում զբաղվեցա, Всё, Մոնա, успокойся։ Ինչպես արդեն ասացինք, իրենք վարժեցվում են, որովհետև բավական խելացի շներ են, բայց կա մի բայց, շատ սիրում են խաղալ։ Վարժեցման process-ը, դաստիարակման process-ը պիտի խաղային process-ում անեք։ Եթե օրինակ ոնց է բալիկներին, որ շեղվում է երեխան, փորձում եք վերադարձնել, գրավել ուշադրությունը, կենտրոնացնել, նոր շարունակել ինչ-որ բան սովորեցնել, չէ՞։ Նույնն էլ էստեղ է, եթե ինքը շեղվում է, ուզում է ինչ-որ բանով զբաղվել, մի հատ կենտրոնացումը վերականգնում ենք, կապը ստեղծում ենք նորից եւ նոր ինչ-որ բան ենք սովորեցնում։ Բնականաբար եւս մեկ անգամ ասում եմ եւ միշտ ասում եմ այս մասին, ոչ մի կենթանու երբևէ չի կարելի ծեծել, չի կարելի խիստ շատ պատժել։ Ինքը պիտի հասկանա, որ արեց ինչ-որ լավ բան եւ դուք իրեն գովում եք դրա համար։ Հա, էլի մի բան ասեմ, իրենք քանի որ շատ են վախենում տիրոջը հիասթափեցնել, երբեմն հնարավոր է որ դուք օրինակ ասեք ինչ-որ բան, հա, հանձնարարություն։ Ինքը կանգնի, ոչ անի, ոչ չանի, որտեվ վախենում է սխալ անի եւ դուք հիասթափվեք։ Այս դեպքում պետք է շատ ուշադիր լինել, մի քիչ հոգատար լինել ավելի շատ նկատմամբ, որ հանկարծ ինչ որ բան լինում է, որ ինքը անում է այնպես ինչպես դուք ուզել եք, անգամ եթե դա շատ չնչին բան է, գովեք, նրան համով բան տվեք, ասեք որ նա աշխարհի ամենալավ շունն է, ինքը զգում է ձեր ոգևորությունը, դրանից ավելի է ոգևորվում եւ իրեն ավելի համարձակ է հետագայում դրսևորում, ավելի արագ է սովորում թե ինչ պիտի անի։ Դե գնանք լավ Մոնայի մոտ։ Ես արդեն առանց Մոնայի մի տեսակ տխուր եմ, ինձ թվում է դուք էլ։ 19-րդ դարում, երբ սկսեցին ուշադրություն դարձնել շան նաև արտաքինին, հասկացան, որ ցեղատեսակը նույնն է, բայց գույները կոնկրետ տարբերվում են, կախված են տարածաշրջանից։ Շոտլանդիայում, Իռլանդիայում եւ Անգլիայում դրանք տարբեր են։ Շոտլանդիայում սև գույնն է, կիսավառված երանգով, Իռլանդիայում կարմիրը եւ շագանակագույնն է ավելի հաճախ, իսկ Անգլիայի հարավային հատվածում հանդիպում է սպիտակ եւ սևի գույնի համադրությունը, երբեմն անգամ շագանակագույն կրապերով, այսինքն հետքերով, այնպիսին, ինչպիսին մեր հերոսն է, սև ու սպիտակ։
Սեր Էդվարդ Լավերակը համարվում է սետեր ցեղատեսակի շան նախահայրը, եթե կարելի է այդպես ասել։ Այսինքն հենց նա էր այն մարդը, ով 50 տարի շարունակ տարբեր սելեկցիաների արդյունքում ստացավ այն արտաքինը, որ մենք ունենք այսօր։ Հպարտ, գեղեցիկ, մի տեսակ անգլիական հպարտությամբ շուն։ Անգլիական կինոլոգիական ակումբը 19-րդ դարի 70-ականներին ընդունեց ցեղատեսակը եւ կամաց-կամաց այն հայտնվեց նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ սկսեցին բազմացնել այս հրաշքներին։ Նիկոլայ II, Կուպրինը, Բունինը, Բլոկը եւ մի շարք այլ հայտնի հեղինակավոր մարդիկ անչափ շատ էին սիրում հենց սետեր ցեղատեսակի շներին։ Եկեք նաև Աննա ջան, սետերների խնամքի մասին խոսել։ Իհարկե մազածածկույթը շատ գեղեցիկ է, շատ լավն են իրենք, բայց որքանով է սա բարդ, հա, տանը խնամելը, սանրելը ամեն օր։ Ամեն օր այդքան էլ հարկավոր չի, շաբաթական 2 անգամ լավ սանրել հարկավոր է լինելու, որտեղ Մոնան դեռ փոքր է, բայց մինչև 2 տարեկան ինքը ամբողջական իր վերջնական տեսքը կստանա, բավականին գեղեցիկ արտաքին տեսք ունի։ Ամենակարևոր բանը խնամքի մեջ որ կուզենայի առանձնացնել, դա զբոսանքն է։ Այսինքն մարդ, ով որ նախատեսում է սետեր ցեղատեսակի շուն պահել, պետք է անպայման նկատի ունենա, որ զբոսանքին բավականին շատ ժամանակ պետք է հատկացնի։ Նո, այսպես 40 րոպե ակտիվ զբոսանք եւ առավոտյան եւ երեկոյան առավոտյան 40 րոպեների 40-40 ու սա առնվազն ցանկալի է ավելի երկար եւ իհարկե քանի որ ագրեսիա չունի շունը, կարելի է իրեն սովորեցնել, որպեսզի ինքը ազատ ման գա։ Այսինքն ոչ թե պավալի, այո, ինքը ազատ այնպիսի հատվածում, այնպիսի տարածքում, որտեղ որ մարդկանցից, փողոցից, երեխաներից հեռու ապահով որ լինի, իրական իր համար ապահով, որտեղ ինչպես արդեն ասացինք եւ նուք էլ տեսակ ինքը ագրեսիվ չի, բացարձակ ոչ մարդկանց վրա, ոչ երեխաների, ոչ այլ կենդանիների վրա չի հարձակվում, մենակ հաչում է, որպեսզի ասի տերս էստեղ է, աղբեր ջան, զգուշ, տենց չի ձևը։ Շատ բան է։ Պաշտպան շուն է ամեն դեպքում։ Տիրոջը պաշտպանում է ինչպես եւ ցանկացած։ Հա, ոնց կարողանում է պաշտպանել։ Կարողանում է, այո, ինչպես կարողանում է, այնպես էլ պաշտպանում է։ Եթե վերադառնանք մազերի խնամքին, կցանկանամ նշել, որ այո, մինչև 2-3 տարեկանում արդեն վերջնական տեսքը հնարավորինս ստացվում է։ Մեջքի, գլխի հատվածում եւ ոտքերի որոշ մասում մազերը մի քիչ ավելի կարճ են, իսկ բուկիկը փորիկը եւ ոտքերի մյուս հատվածը, ինչպես նաեւ պոչը մի քիչ ավելի երկար է լինում մազերի, պոչը նման է լինում փետուրի եւ ոտքերը մի տեսակ ոնց որ sense շորտիկի նման լինեն, եթե տեսնում եք, հետո ավելի են շատանալու իհարկե մազիկները, այո, խորհուրդ է տրվում բավական հաճախ սանրել, իրականում մասնագետները ասում են ամեն օր, բայց քանի որ ինքը դեռ շատ մազիկներ չունի, շաբաթը 2-3 անգամ, շաբաթը 2 անգամ, հա, ամեն դեպքում, որպեսզի իր տեսքը պահպանի, առողջ լինի։ Կարևոր է այստեղ նաև հետևել ականջների մաքրությանը, որովհետև ականջները բավական երկար են եւ կեղտոտություններ ու փոշի բավական արագ են հավաքում, պետք է շաբաթվա մեջ գոնե առնվազն 1 անգամ մաքրել ականջները, իսկ մաքրել դրանք հարկավոր է բամբակյա դիսկերով, որը պետք է թրջել բորնի կիսլատայում, որ չոր լինի, հա, որ եթե որևէ խնդիր կա, ապա այդ խնդիրները լուծվեն։ Աչքերի հատվածին եւս պետք է շատ կարևոր լինել, որովհետև մազիկները բավական կարճ են եւ չեն պաշտպանում օրինակ փոշուց, արտաքին միջավայրից։ Շաբաթվա մեջ 1 կամ 2 անգամ էլի պետք է աչուկները մաքրել, նախորոք բամբակյա այդ կտորը թրջել այլ ինչ որ կողմնորոշվի Ազիզ ջան։ Աչքերին եւս պետք է հատկապես ուշադիր լինել, ինչպես նկատում եք, աչքերի շուրջ մազածածկույթը խիտ չէ, սա նշանակում է, որ փոշին նրանք ավելի արագ են կլանում։ Շաբաթվա մեջ 1-2 անգամ էլի հարկավոր է բամբակյա սկավառակը թրջել թրմած թեյով եւ սրբել աչուկները այս հրաշքների։ Ատամները 42 առողջ, պինդ, սպիտակ ատամներ են, որոնք էլի հարկավոր է մաքրել, կամ հատուկ այսպես ռետինե մատիկներ են լինում, հիմա կտեսնեք նկարները ձեր էկրաններին, եւ կամ իհարկե համապատասխան նրանց խոզանակ է լինում։ Ոչ մի դեպքում մարդու համար նախատեսված ատամի մածուկ օգտագործել չի կարելի, կան կենդանիների, շների, ցեղատեսակների համար նախատեսված ատամի մածուկներ, հակառակ դեպքում եթե դուք որոշեք օրինակ մարդու համար նախատեսված մածուկ օգտագործեք, կարող է կամ ալերգիաներ առաջացնել, կամ էլ անգամ թունավորումներ առաջացնել։ Այնպես որ ուշադիր եղեք։ Նա էլի մեզ պաշտպանում է։ Դե ինչ, ապրես, մոնա դու չլինիր, մենք ինչ էինք անելու, վայ։ Դե վсё, մոմենտ։ 2 շաբաթից ավելի հաճախ լողացնել հարկավոր չէ, որովհետև իրենց մազածածկույթի վրա յուղային պաշտպանիչ շերտ կա, որը ջրակայուն է, եւ եթե դուք շատ հաճախ նրան լողացնեք, ապա այս շերտը կմաքրեք եւ կենդանին վտանգված կլինի, այնպես որ 2 շաբաթից ոչ շուտ լողացրեք եւ եթե օրինակ անձրևային ցեխոտ եղանակ է, կարող եք տանել շանը զբոսանքի հատուկ կամբինեզոնчикներով, որ մազիկները չկեղտոտվեն։ Եվ էլի կարևոր բան, եղունգների մասին մոռացանք խոսել։ Իհարկե իրանք շատ ակտիվ շներ են եւ եղունգները կարող ենք մտածել, որ մաշվում է ընթացքում, բայց մի հատ բայց
կա, եթե մենք իրեն ապահովում ենք, շնորհակալություն Մոնավոնից տեղ տվեցիր նստելու, իրենք ավելի շատ սիրում են զբոսնել ոչ թե ասֆալտով, որը ավելի շատ է մաշում եղունգները, այլ հողով, այնպես որ եթե դուք իրեն տակ ընտրություն, թե որտեղ մանգալ խաղալ, զբոսնել եւ մաշել եղունգները, ինքը կընտրի հողը, հետեւաբար մի քիչ պիտի ուշադիր լինեք, եթե զգում եք, որ չեն մաշվել եղունգները, ապա պիտի ամսվա մեջ մեկ անգամ հատուկ հարմարանքով շատ զգույշ եւ նուրբ կտրատեք եղունգները, որ հանկարծ հիմնական դաշտը չվնասեք։ Այս ցեղատեսակի շները համարվում են բավական առողջ շներ, իրենք կարող են դիմակայել շատ վիրուսների եւ առողջական խնդիրների, սակայն իհարկե երբեմն հանդիպում են նաեւ առողջական խնդիրներ, որոնցից են օրինակ կոնքի դիսպլազիան, ոսկրային որոշակի խնդիրներ կարող են լինել, վերջույթների պարալիչ կարող է նկատվել, խլություն լինել իծնե, սննդային որոշակի ալերգիաներ եւ այլն։ Իհարկե սա չի նշանակում, որ ձեր շունը կունենա այս խնդիրներից որևէ մեկը, բայց ամեն դեպքում դա երբեմն նկատվում է։ Ինչ է ուտում մեր մոնան կամ մեր մյուս սետերը, առհասարակ ոնց եք դուք կերակրում, որտեղ շատ մեծ փորձ ունեք սետերների հետ ապրելու։ Ուտում են հատուկ չորքեր հիմա, բալանսավորված, պրեմիում դասի, շատ սիրում է չորքերը, ես իհարկե չգիտեմ ինքը նախկինում ինչ տեսակի սնունդ է օգտագործել, բայց նաև ասեմ, որ ինքը շատ սիրում է խնձոր, գազար, դա էլ է իր ռացիոնի մեջ մտնում ու շատ սիրում է։ Իհարկե կարելի է կերակրել հավի մսով, բացառությամբ ոսկորները իհարկե, կամ տավարի մսով, բրինձի կամ գրեչկայի։ Հա, գրեչկայի հետ հատկացավար բառը փորձում եմ դրել։ Գրեչկան նույն ինքը հնդկաձավար, այո։ Կարող եք նաև խառնել ծովի ձուկն է նաև կարելի իրենց բնականաբար էլի փշերը հանած եւ էլի կարևոր բան։ Իրենք քանի որ որսորդներ են նաև կարիք ունեն հումուսի։ Դուք կարող եք երման ջրի մեջ պահել այն միսը, որը պատրաստում եք տալ կենթանուն, երման ջրի, որպեսզի բոլոր բակտերիաները վերանան, բայց նաև չշոքե խաշվի, հա, այսինքն համ չի վնասում կենթանուն, համ էլ իր հիմնական բնազդներին մոտ է։ Նաև կարող եք այս ողջ միսը հնդկաձավարի կամ բրինձի շիլաներով խառնել, որպեսզի իրենց համար ավելի համեղ լինի, չենք մոռանում բնականաբար բանջարեղենի եւ մրգի մասին, ինչպես արդեն ասացինք, եւ առավոտյան վաղ իրենց նախաճաշին կարող եք նաեւ կատնամթերք հյուրասիրել։ Այս դամբուլներին չեք աղցերես։ Հա, ինքը կատնաշոր շատ է սիրում։ Սիրում ես դու, ամուր ոսկորներ ես ունենալու։ Вообще ուտելու համար ուշ կգնում, конечно։ Այ հա, դա է նաեւ ուզում նշել։ Իրականում իրենք շատ արիստոկրատ շներ են եւ եթե դուք ափսեի մեջ լցրել եք որոշակի քանակ սնունդ եւ շունը կերել վերջացրել է սետերի մասին է միայն խոսքը ու դեռ շարունակում է լպստել ափսեն, դա բացարձակ չի նշանակում, որ ինքը բկլիկ է։ Իրենք երբեք չեն ուտում ավելի շատ, քան իրենց պետք է։ Հանգիստ ավելացրեք չափաբաժինը, երբ ինքը կուշտ լինի, կդադարի ուտել, հանկարծ չմտածեք, որ կգիրանա, խնդիր կլինի, սա այս ցեղատեսակի մասին չէ։ Իրենք չեն գիրանում, ինչպես տեսնում եք, բավական նիհար շուն է, բայց ապրում է լավ պայմաններում եւ ուտում է ինչքան ուզում է, հաստատ սրանում խոսք անգամ չկա։ Մի խոսքով իրենք նիհարիկ են։ Վայ, էլի կարևոր բան եմ մոռացել ասել։ Գիտեք, որ սետերների մեջ աղջիկները ավելի փարթամ ու իհարկե իմ համար բոլոր շներն են սիրուն, դրա մասին չի խոսքը, բայց սետերների մեջ աղջիկներն ավելի սիրուն են։ Հաճելի է, չէ՞ այդ միտքը։ Հիմա կտեսնեք, աղջկա, տղայի նկար։ Տեսակ, բա որ ասում էի։ Բա որ Սարայից նկարը դա շատ սիրում։ Իմանան էլ է շատ սիրում։ Պրոստը Սարայի մաման բերված է, դրա համար իր ոնց որ պարոդա այդ բոլոր չափանիշները, հա, իհարկե հիմա թմբլոշացել է ինքը։ Բոլորը լավն են, բոլորը։ Կերընտրելիս անպայման հիշեք, որ այս ցեղատեսակի շների համար անհրաժեշտ են սպիտակուցները։ Եթե ընտրում եք չորքեր, հաշվի առեք, որ կոնսերվանտներ եւ ներկանյութեր չլինեն։ Պիտի լինեն վիտամիններով եւ միներալներով հարուստ կերեր։ Հավելենք, որ չորքերի դեպքում մաքուր ջուրը մշտական հասանելիություն պիտի ունենա կենթանու համար։ Սետեր ցեղատեսակի շների համար արգելված են հետեւյալ մթերքները. կաթ 4 ամսեկանից հետո, յուղոտ միս, հատկապես խոզի, գետի ձուկ խաշած կամ հում վիճակում, շոկոլադ եւ այլ քաղցրավենիքներ, հում դրոժային խմոր, սունկ ցանկացած վիճակում, հատապտուղներ կորիզներով, լոբազգիներ, հում ձու։ Վերոնշյալ մթերքները անպայման հիշեք, որ սետերներին արգելված է։ Իրենց աչքերը սովորաբար լինում են շագանակագույն, հատկապես մուգ երանգի դեպքում, երբ բաց է լինում մազիկները, երբեմն աչքերը կարող են լինել բաց շագանակագույն։ Քիթիկը հիմնականում սև կամ շագանակագույն է լինում, շուրթերը եւս համապատասխան են լինում ընդհանուր մորթու գույնին։ Չէ՞ քաղցր։ Նաև նշենք, որ ձագուկ ընտրելիս հանկարծ չշփոթվեք, երբեմն չէ, որպես կանոն ձագուկները առանց հետքերի են ծնվում, այսինքն իրենք լինում են միագույն։ Կարող է երևի թե մոնան, ինչպես մենք քիչ առաջ խոսեցինք, հասկացանք, որ գուցե մի աննշան երանգավորում ունեցել է, բայց Ցակուկները որպես կանոն լինում են միատոն, հետո վիսնուշկաները հայտնվում են, մի քիչ մեծ վիսնուշկաները։ Քաղցիր ջան։ Դե ինչ սիրելի ընկերներ, եթե դուք կարծում եք, որ կարող եք պահել անգլիական սետեր ցեղատեսակի շուն, ապա ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ Մոնան այս գեղեցկուհին փնտրում է իր հոգատար տիրոջը։ Ցավոք նրա տերը, ով իրեն շատ սիրում էր, զոհվել է Արցախում մեզ բոլորիս պաշտպանելիս, բայց նրա սիրելի շունը արժանի է երջանիկ կյանքով ապրելու։
Կարող եք կապ հաստատել մեր հաղորդման հետ, մենք նաև հենց հիմա հեռախոսահամար ենք թողում ձեր էկրաններին, կարող եք զանգահարել եւ այս հեքիաթային, հրաշք, գեղեցիկ, ամենայն երջանկության արժանի շանը երջանկություն նվիրելու։ Վստահ եմ, որ դուք էլ երջանիկ կլինեք։ Ձեզ էլ անչափ շնորհակալ ենք Աննա ջան, որ նրան փրկել եք եւ անչափ շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ էիք։ Մենք էլ շատ շնորհակալ։ Հիմա պատեմ քեզ։ Պատեմ։ Ես աղին պատմեմ քեզ էի պատեմ։ Մոնա, բա չես ասում, որ բաժանորդագրվեն մեր ալիքին, լայքերը սեղմեն, մեկնաբանություններ գրեն, զանգակը սեղմեն, ինչ անունը, Telegram-ին միանան։ Ինչի չես ասում։ Չես ասում։ Ես եմ ասում։ Միացեք Telegram-ին, բաժանորդագրվեք, սեղմեք լայքերը, գրեք մեկնաբանություններ եւ մենք կանդրադառնանք բոլոր այն թեմաներին, որոնք ձեզ են հետաքրքրում։ Սիրուն գոյով աղջիկ։ Քաղցիր։ Գիտեք ինչ դեմքով անայեմ, փրկեք, խնդրում եմ, փրկեք սրանից։ Կամ չեմ արել։ Ես խելոք եմ, բայց հեսա կգտեմ։ Չեմ կուտի, չես կուտի, ես գիտեմ կյանքը սպասի լավ գրկեմ։